Լավ մարդուն ճանաչելը հեշտ է։ Նրա սրտում տխրություն է, իսկ դեմքին ժպիտ։ Նա սովոր է ուժեղ լինել և իր ցավը թաքցնել կատակների հետևում, տառապել լուռ, այլ ոչ թե բողոքել։ Նա շատ բան գիտի ուրիշների ցավի մասին, բայց հազվադեպ է պատմում, թե ինչ կա իր հոգում, նույնիսկ ամենամտերիմ մարդկանց, քանի որ չի ցանկանում բեռ լինել։ Լավ մարդը հաճախ այն մեկն է, ում զանգահարում են, երբ օգնության կարիք ունեն, բայց ում մասին մոռանում են, երբ օգնությունն արդեն իրեն է անհրաժեշտ։ Եվ որքան էլ տարօրինակ հնչի, նրան դրա համար սիրում են։ Նա կարողանում է աջակցել, ոգեշնչել, հույս տալ, բայց երբ ինքն է վատ լինում, պարզապես լուռ անցնում է ստվեր, որովհետև այդպես են նրան սովորեցրել նրանք, ում ինքն օգնել է դժվարությունները հաղթահարել։ Ո՞վ կաջակցի նրան։ Ո՞վ կզանգահարի ու կհարցնի. «Ինչպե՞ս ես»։ Եվ ո՞վ կնկատի, որ նրա ժպիտի ու կատակների հետևում ցավ է թաքնված։ Մի՛ լռիր։ Եթե դու ուժեղ ես, դա չի նշանակում, որ թուլանալու իրավունք չունես։